Բարև ձեզ, Factor TV-ի եթերում ենք զրուցում ենք քաղաք տեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Իմ առաջին հարցը՝ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը խոստացել է խոսել վերջապես վերջերս մի քանի լրատվամիջոցին այդ մասին ասած, ըստ ձեզ նա ինչ ունի ասել։ Գիտեք, բացի նրանից, որ նա խոստացել է խոսել, նաև իր խոսքի մեջ որոշակի արտահայտություններ իրականացրեց, մասնավորապես նա խոսաց իր ձերբակալ հնարավոր ձերբակալման մասին եւ երկրորդ ինչ որ ազդեցությունների եւ պայմաններ խախտելու մասին։ Նախ առաջին երբ որ նայում ենք այդ խոսքը ընդհանրապես ամբողջովին վերցած, մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք տարօրինակ գործընթաց, անցյալ տարվա ապրիլ մասյան իրադարձությունները, որոնք հասարակության մի մասը անվանում է հեղափոխություն եւ այլն, դրանից տարի ու կես անց, եթե ուշադրություն դարձրեք վերջին 2-3 ամսվա ընթացքում կամ քիչ ավելի երկար կտրվածքով, ընդհանրապես երրորդ նախագահի մասին խոսք չկար։ Նա դուրս էր ընդհանրապես լրատվական եւ քաղաքական դաշտից, եթե ուշադրություն դարձրել եք, որտեւ ամառն որ նա ընտանիքի անդամը նորի ձերբակալության մասին խոսեց։ Եվ սա փաստորեն տարօրինակ հարցեր առաջանում է, ինչպես եղավ, որ հեղափոխությունից կամ անցյալ տարի ապրիլ մասյան իրադարձությունից տարի կես հետո այդ մարդը, որի մի քանի 100,000 մարդ անվանը ասում էր, հա, Կալյարա Մերժի Սերժի, նա չկա ընդհանրապես լրատվական դաշտում։ Սա մտածելու տեղեկ է տալիս, սա մեկ։ Երկրորդ, ձերբակալության մասին, հա, երբ որ խոսում էր, երրորդ նախագահն, ի դեպ, բան պետք է հիշացնենք, որ եթե ցանկություններ իրեն կալա ձերբակալելու, հաստատ կձերբակալեն, որտեղ այս իշխանությունները, որ ում ուզում են ձերբակալել, միշտ պատճառ գտնում են։ Իսկ երրորդ նախագահի վրա, որ եթե լավ փնտրեն, միգուցե պատճառները գտնեն, բայց չեն ձերբակալում, սա էլ երկրորդ մտորելու խնդիրն է դառնում։ Իսկ ինչու՞ Սերժ Սարգսյանը որոշեց խոսել այդ մասին։ Որտեղ նա չկա լրատվական դաշտում, պետք է իրեն պետք է ինքը պետք է իր մասին հիշեցներ։ Սա մեկ, ցույց տալ իր կարևորությունը, սա մեկ։ Երկրորդ, երկրորդ կարևոր փաստը քաշնանն էր ասում ինքը։ Չէ, հասարակության ընդհանրացում, ընդհանրապես բոլորին, որտեղ իր մասին ոչինչ չի խոսում, սա մեկ։ Երկրորդը, տեսնում եք, վերջի, հա, 6 ամսվա ընթացքում կարող ենք ասել, իրադարձությունները զարգանում են երկու անձան շուրջ։ Առաջին դա երկրորդ նախագահն է, որի նկատմամբ դատական գործընթացը տեղի ունենում, դրանք մի կողմ մի մաս ասում են ճիշտ է, սխալ է, դա չի այս բանին, բայց նրա շուրջ զարգացումներ են տեղի ունենում, եւ երկրորդ գործիչը, որի նկատմամբ, որի շուրջ զարգացումներ են տեղի ունենում, դա սահմանադրական դատարանի նախագահն է։ Փաստորեն երկու գործիչներն են, ոնց որ գտնվում իշխանությունների ըստ որոշ տեսակետերի, այսպես հարվածի կամ ճնշման կամ նրանց ազդեցության, բյուրոկրատ ազդեցության ներքո, բայց երրորդ նախագահ չկա, եւ սա նույնպես հարցերը առաջացնում, եւ բնականաբար երրորդ նախագահ փորձելով ցույց տալ, որ ինքը նույնպես այս քաղաքական գործընթացներում բավականին ակտիվ դերակատարություն ունի եւ ինքը նույնպես հալածյալի կերպար ու ցանկանում ստանալ, հիշեցրեց իր մասին։ Սա առաջինն էր փաստարկը, թե ինչու խոսեց։ Երկրորդը, այստեղ իհարկե ձերբակալության կապված այն հաջորդ ախտացումը, որ ոմանք, հա, ինչ որ ազդեցությունների ներքո են գտնում եւ այլն, այ եւ մեսեջ ուղարկեց, որ ինքը իր պայմանավորվածությունները չի խախտում։ Եվ եթե ոմանք խախտում են այս կամ անձի կամ նրանց ազնվորությունների ազդեցության տակ գտնվելով, դա ապա իր խնդիրը չէ։ Սա նույնպես որոշակի մեսեջեր ուղղված իշխանություններին։ Հիմա ինչ վերաբերում է նրա խոսալու մասին, գիտեք ինչ, այստեղ նույնպես որոշակի հարցեր կան, որովհետև ինքը 10 տարի ժամանակ ուներ եւ կարող էր այն ժամանակ խոսալ, ինչ որ ցանկանում ես, մենք իր հարցազրույցները գիտենք, ընտրված լրագրող միջոցների եւ ընտրված հարցերի այդ մեթոդոլոգիան այն ժամանակ էր կիրառվում, բացի դրանից 1.5 տարվա ընթացքում շատ երկար ժամանակ կար խոսելու, նա կարող էր այդ ժամանակ խոսել, բայց հիմա ինչու կարող է խոսալ, ի վերջո տեսանել է, որ իշխանության վարկանիշը անկում է ունենում եւ կամ որոշակի կարող են որոշակի բացասական զարգացումներ տեղ ունենալ հենց երրորդ նախագահի հետ կապված, եւ փաստորեն նա միգուցե խոսալով նա փորձում է այդ զարգացումներում, ապագա բացական զարգացումներին իր համար քաղաքական ալիբի ձեռք բերել, որովհետև այդ ձերբակալության մասը հիմնականում նա քաղաքական ալիբին է, որտեղ շատ մարդկանց մոտ շատ հարցեր են առաջանում։ Օրինակ, այդ ինչու, եւ շատ ինչուներ, որ ինքը պետք է պատասխանի։ Օրինակ, ինչու անցյալ տարի, երբ որ ապրիլ մայիսյան իրադարձություններից հետո, երբ որ Քալարա Մերժի Սերժին կարգախոսը կար, նա հեռացավ վարչապետի պաշտոնից, բայց ինչու նա չհեռացավ հանրապետական կուսակցության ղեկավարի պաշտոնից եւ ցույց չտվեց այդ կուսակցությունը այն ժամանակ ռեբրենդինգին ենթարկվի, որտեղ երբ որ նոր ղեկավար գար,
Ապա ամեն դեպքում քաղաքական գործընթացների մեջ կա որոշակի կանոնը, երբ որ նոր ղեկավար է գալիս, նա որոշակի թարմություն է վերում։ Իսկ 6 ամիս հետո տեղի ունեցան ընտրություններ եւ հանրապետականին չերիքեց, հա, 4000 ձայն, ըստ պաշտոնական տվյալների։ Ինչ փոխարկեցին, հա։ Բացի դրանից, երբ որ ռեբրենդինգ են ակվեր, այդ 4000 ձայնը միգուցե բավարարել են միջել ավել, թեկուզ 5000 ձայնը ռեբրենդինգի արդյունքում ստանար, հանրապետական խմբակցություն կհայտնվի վերազգային ժողովում, որ կփոխեր ամբողջ կոնֆիգուրացիան ազգային ժողովի։ Իսկ երբ որ նայում եք ցուցակը, տեսնում եք, որ այդտեղ բավականին պոտենցիալով ցուցակ կա եւ նրանք կարող էին որոշակի ակտիվ դերակատարություն ունենալով շատ խաղակարտեր խառնել։ Սա առաջին հարցը, ինչու նա չհեռացավ կուսակցության ղեկավարի պաշտոնից։ Երկրորդ հարցը դուք արդեն տվեցիք։ Պաշտոնապես հայտարարվեց 56000 ձայն։ Մենք գիտենք, որ Հայաստանում ընտրությունները ինչպես են անցել միջև այդ ընդունենք, հա, գերտիկներով ստեղորոցը գաղտնիք չկա, բայց չէ՞ որ այդ գերտիկների մեջ մասնան բաժին ուներ նաև կենտրոնական հանրական հանձնաժողովը, այնպես չէ՞ որ կերտիկը ներքևում վերևներն էլ չէ՞ գնում։ Եվ այստեղ հարցը առաջանում։ Արդյոք վստահեք, որ ի սկզբանե հենց 56000 չէր որոշվել, որ պետք է ստանա։ Իսկ արդյոք վստահեք, որ նա, ասենք, չէր ստացել 66000 եւ գրվել էր 56000։ Ինչու չբողոքեր, չէ՞ որ 4000 ձայն, եթե անգամ վերցնենք պաշտոնական տեղալները, եթե գնան 2000 տեղամասում 4000 ձայն փնտրելու, իսկ միգուցե գտնի եւ միգուցե փոխարկեցուն։ Ահա հենց խնդիրն է, հենց այդ հարցն է, ինչու չբողոքարկեց, որպեսզի միգուցե որպեսզի ազգային ժողովում չհայտնվի հանրապետականների խմբակցություն, որը վնաս չտա իշխող քաղաքական իշխանության, իշխող քաղաքական, հա, թիմի ղեկավարին։ Սա մի կողմից։ Եվ միաժամանակ մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք ուրիշ գործընթաց, հա, մենք տեսանք այս կողմից հանրապետականների ղեկավարի կողմից չկատարվեցին քայլեր, որոնք վնաս կարող են պատճառել իշխող քաղաքական թիմին եւ նրա ղեկավարին։ Հիմա նայեք մյուս կողմը։ Ձեր հարցի պատասխանի անուղակի պատասխանը կա։ Բոլոր գիտենք, որ հա, իշխող, հա, իրավապահ համակարգը, չնայած իրական դա իշխանապահ համակարգ է եւ ոչ իմ այդ ձեւավորել, դա 90-ականներից է, որ իրավապահ մարմիններ դարձան իշխանապահ մարմիններ։ Մենք տեսնում ենք, որ քրեական գործը հարուցված, որը մարտի 1-ի պայմանական անուն ունի, իրական տեսանարական կարգի տապալումն է։ Հայաստանում որևէ ինչ-ի մեկը լուրջ ավարտում է, որ երկրորդ նախագահան անդամակցությամբ պաշտպանության նախարարի եւ պաշտպանության նախարարի մի բարձրաճան ղեկավարի, ինչպես նաեւ աջակցության նախկին անվտանգության խորհրդի ղեկավարի կարող է Հայաստանում սահմանադրական կարգ տապալել եւ դրա մասին տեղյակ չեն տարապես այն ժամանակվա վարչապետ եւ ընտրված նախագահ, իրո կարող է տեղյակ չեն տարապես, որ այդպիսի գործընթաց է եղել։ Եվ հարցը առաջանում։ Իդեպ, երբ որ 2 ամիս առաջ նորից ձերբակալության հարցը բարձրացավ, ՀԿՑ-ն պաշտոնապես տեղեկացրեց, որ երրորդ նախագահան որևէս է քրեական գործում, որևէս է կարգավիճակ չունի, այսինքն անգամ ՎԿ-ի կարգավիճակ չունի։ Եվ հարց է առաջանում. ինչո՞ւ մեկը լուրջ հավատում է, որ Հայաստան սահմանադրական կարգը կարող է տապալվել եւ դրա մասին ոչինչ չի կարող իմանալ երրորդ նախագահան, որ ամենաերազեկ մարդկանցից մեկն է, եւ հարց է առաջանում. ինչո՞ւ այդ քրեական գործում երրորդ նախագահան որևէս է կարգավիճակ չունի։ Հարց. Սա մեկ։ Հարց երկուս. Այդ ինչպես պատահեց, իհարկե շատ հարցեր կան, բայց մի քանիսը կասենք, այդ ինչպես է պատահում, որ երրորդ նախագահի բոլոր այն մոտիկ, հա, բարեկամները, այսպես ասենք, որոնց նկատամբ քրեական գործ է հարուցվում, նրանք Հայաստանում չեն։ Իսկ նրանք, ովքեր որ Հայաստանում են, պարզվում է, նրանք ազնվագույն մարդիկ են։ Չէ՞ որ անդիմադիր մամուլը ժամանակին գրում էր 50% փայերի փայատերի այդ սկզբունքի մասին, հա։ Ա, բայց հիմա ոնց որ թե դրա մասին ոչ ոք չի գրվում։ Հարց 2, հարց 3. Երրորդ նախագահի եղբոր որդին քրեական գործով, գիտեք, որ քրեական գործ են տանում Մարտավան, հա, Մարտա Արվանգելու եւ այլ եւ այլ։ Իսկ լրագրողները հետաքրքրվել են, թե այդ քրեական գործը ինչ առնչություն ունի, ընդհանրապես ինչպես է ընթանում, ընդհանրապես ընթանում է թե չի ընթանում։ Իսկ կա թե չէ։ Կա թե չէ ընդամը։ Հարց 4-րդ։ Գիտեք, Հայաստանի իշխանությունները բավականին ջանք են գործադրում, որպեսզի Ռուսաստանից հետ բերեն նախկին ԴՀԿ ղեկավարին, որը մեղադրվում է ինչ-ինչ, ինչ-ինչ, ուրեմն հարցերում է մեղադրվում ըստ իշխանությունների։ Եվ հարց է առաջանում. իսկ ինչու գործող իշխանությունները նույն ջերմեռանդությունը չեն դրսևորում, որպեսզի
Արագայից նկայել ուրեմն գործի չի էլ բերեն, որը նույնպես այստեղ որի նկատմամբ նույնպես քրեական գործ կա եւ նա շատ հայտնի է որպես Գոնսալես անունով։ Պարոն Բադելյան, ներողություն, դուք ռետորական հարցերի շարք եք հրապարակել, որոնցից մեկը հետեւյալն է. ինչպես է ստացվում, որ վերջին 1.5 տարվա ընթացքում Սերժ Սարգսյանն ընդհանրապես Ռուսաստան չի գնում։ Դուք ունեք այս հարցի պատասխանը։ Սա շատ հետաքրքիր հարցերից մեկն է, որ այս ռետորական հարցերի շարքն է։ Իսկ ինչու 1.5 տարվա ընթացքում որևիցե անգամ Ռուսաստան չեղավ, այդ ավելություն Բադեն-Բադենի, Բադեն-Բադեն եղավ, բայց Ռուսաստան չեղավ։ Դրան գումար ենք մեկ այլ հարց, նույնպես ռետորական հարց։ Իսկ ինչպես եղավ, որ այս ՅԱՏՄ-ի ժամանակ հիշում եք, այո, որ Ռուսաստան դաշնության նախագահան եկավ եւ որպես աջակցություն երկրորդ նախագահին նա հանդիպեց երկրորդ նախագահի կնոջը, իսկ եկեղեցականում գիտեք, չէ՞, կին եւ այր, այր եւ կին մեկ մարմին, այսպես ասենք, սա աջակցություն էր երկրորդ նախագահին, դնեք մի կողմ, թե դա ինչ ազդեցություն է ցավ եւ այլն, հիմա դա չեն քննարկում։ Հանդիպում եղավ, սակսելի չհանդիպեց, հա։ Այո, իսկ ինչու չհանդիպեց երրորդ նախագահը, որը այսպես ասենք, ռուսական բեսպիցի մինուտ ինքը ձերբակալության վտանգի արժեվ է կանած։ Իսկ ինչու նա չհանդիպեց։ Եվ ինչու դրանց պատասխաններ ունեք։ Թող հերոսատի տողները իրենք էս ինչուներին պատասխանեն, չմոռանալով այն առաջի երկու ինչուն։ Ինչու երրորդ նախագահան թույլ չտվեց հանրապետական կուսակցության ռեբրենդինգը, որը կարող էր վտանգ սպառնալ, ուրեմն գործող վարչապետին, եւ թույլ չտվեց, որպեսզի դեկտեմբերի 9-ին ընտրությունների այդ օրը գնան եւ տեղամասերն ստուգեն։ Այս երկու ինչուներին թող պատասխանեն եւ դրանց դիմաց այս մյուս հնչած ինչուներին պատասխանեն եւ հարցան, ինչու մի կողմը չի անում քայլեր, որ վնասի մյուս կողմին, ինչու մյուս կողմը չի անում քայլեր, որպեսզի վնասի այս մյուս կողմին, եւ հերթատեսողները թող իրենք այդ ինչուներին պատասխանեն։ Իսկ Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը համագործակցում են։ Ես ասեմ, ես հարցեր եմ տալիս, ոչինչ չեմ կարող ասել։ Ես հարցեր եմ տալիս, թող այդ դրա մասին մտածեն ընտրողները։ Եվ այս կողմի, եւ այն կողմի, եւ քաղաքական, եւ փորձագիտական շրջանակները թող մտածեն, թե ինչու այդ ինչուները պատասխաններ չեն ստանում։ Եվ կարող ենք էլի ինչուներ բազմաթիվ վերել, ուղղակի բավարարենք մենք սրան։ Պարոն Բադալյան, ձեր կարծիքով ինչու են ակտիվացել օկտեմբերի 27-ի վերաբացման շուրջ խոսակցությունները, գործի վերաբացման շուրջ։ Եթե հիշում եք, դա ոչ միայն ակտիվացել է, նաև որոշակի ուղղորդվածությամբ են ակտիվացել, մասնավորապես մի մասը դա Վազգեն Մանուկյանի կողմն է թեքվում, մյուս մասը դա այսպես անուղղակի ռուսական այս հետքի կողմն է թեքվում, եւ քանի որ Հայաստանում այլևս դատավարությունները զուտ իրավական գործընթաց չեն, սա զուտ քաղաքական գործընթացներ են, արդեն բոլոր դատական գործընթացներ, եւ այստեղ հարց է առաջանում, որ թե քաղաքական այդ գործընթացները ինչ ուղղվածություն, ինչու են ակտիվացել, եւ պետք է մենք այդ հարցի քաղաքական կողմին նայենք, եւ առաջինը ուղղությամբ եթե դիտարկենք, կտեսնենք, որ հանրային խորհրդի նախագահն ինքը հայտարարեց, որ վերնատուն ինչ որ հարթակ է, հա, քաղաքական հարթակ է ստեղծում, իսկ մենք ցե իշխանությունները մտածում են, որ քաղաքական այդ հարթակը կարող է ինչ որ, չգիտեմ, ապագա ունենալ, միգուցե իշխանությունները այդ ուղղությամբ են մտածում եւ փորձում են հոկտեմբերի 27-ով զգուշացնել ոմանց, որ այդ հարթակը շատ ակտիվորեն չօգտագործել։ Սա մեկ, եւ երկրորդ, ռուսական կողմի խաղնալ կա, որովհետեւ երկրորդ կողմը հոկտեմբերի 27-ի դա անուղղակի ռուսականին, ռուսական կողմին մեղադրանք է, միգուցե այստեղ շանտաժային քաղաքականություն կա, որտեղ չմոռանան, ՀԱՏՄ-ի օրը մենք երկու բան տեսանք, տեսանք, թե ինչպես էին ոմ քաղաքացական հասարակության կոնկրետ ընդգծված թևի ներկայացիչներ ճանապարհին կանգնած եւ այն ճանապարհով, որ պետք է Վլադիմիր Պուտին անցնի եւ Բաղրամյան 26 գնար, այդտեղ ինչ որ հաջողվել էր իրանց մտել եւ որոշակի քաղաքական պաստառներով քաղաքական ակցիա իրականացնել Ռուսաստանի դաշնության նախագահի դեմ։ Եվ միաժամանակ մենք տեսնում ենք, որ վետո շարժմանը ցույց են տալի մոտենալ Բաղրամյան 26-ին, բայց հետո մենք միաժամանակ տեսնում ենք, թե ինչպես է վարչապետը գնում մոտանավական եւ այնտեղ հանդիպում։ Այսինքն, միգուցե իշխանություններին թվում է, որ իրենք կարող են Ռուսաստանի ղեկավարության հետ այդ շանտը մտրակի եւ բլիթ հետ քաղաքականություն իրականացնել։ Չեմ կարծում, որ Ռուսաստանի ղեկավարության կարելի է լեզով խոսել։
Ձեր կարծիքով իդեպ նաև չի բացառում, որ հոկտեմբերի 27-ներ որոշակի ուղղվածություն էլ երկրորդ նախագահի դեմ ուղղվում, դա էլ այսպես ասած որպես ապահովագրական օթանավական, ապահովատ օթանավական, եթե մարտի 1-ից բան դուր չգա, միգուցե փորձենք կաշարքի, եթե կաշարքան դուր չգա, միգուցե փորձենք դավել։ Իսկ այստեղ էլ Սերժ Սարգսյանը չի երևա։ Իհարկե չի երևա։ Քանի պայմանավորվածությունները խախտված չեն, որոշի ձևով չի երևալու երրորդ նախագահը։ Որտեղ իդեպ մի անգամ եթե ուշադրություն դարձեցիք, էլ ինչուների հարցերի շարքից տանք, այդ ինչպես պատահեց, որ երեք ամիս առաջ, երբ որ երրորդ նախագահի ընտանիքի անդամը մի հատ հոդվածով հանդես եկավ, այ իշխանությունը հիշում է, գնում է, չի կարողանում դառնալ ընդդիմություն, ընդդիմությունը գալիս է, չի կարողանում դառնալ իշխանություն եւ միգուցե անհրաժեշտ է նորից տեղերը փոխվել եւ դրան անմիջապես հետեւեց երրորդ նախագահ եղբոր նկատմամբ 250 միլիոն դոլարի քրեական գործը, որը հաստատ մեկ օրում չէր պատրաստվել։ Այսինքն, այս ինչուն էլ պետք է հարցեր տանք, էլ պատասխանվի։ Պարոն Բադալյան, դուք հավանաբար կարծեմ այդ մասին խոսել եք, որ ըստ էության Հայաստանում մինչև հիմա չի ստեղծել Փաշինյանին ընդդիմադիր որևէ հզոր ուժ։ Ձեր կարծիքով Փաշինյանն ամենից ճիշտ է անում։ Չի, իհարկե ոչ։ Այդ պատճառը որ չի կարող, պատճառը ուրիշ տեղ, պատճառը մի քանի բացատրություն ունի, նախ դա մենք չենք կարող այդ հարցը կտրված նայել հենց միայն այս մի քանի ամիսների կտրվածքով նայել, պետք է նայենք 30 տարվա կտրվածքով, եւ եթե 30 տարվա կտրվածքով դուք նայեք, կտեսնենք, որ Հայաստանում քանի որ ընտրությունները ամբողջովին նկարվել են, երբ որ ընտրությունը նկարվում է, կուսակցությունը որպես կուսակցություն իր քաղաքական գործառույթը չի կարողանում իրականացնել եւ պաստան դա իմաստաց զրկվում է նրա գործունեությունը եւ կուսակցությունները պաստորեն չեն հանդիսանում այն ճանապարհը, որը որ ընդդիմադիր հատվածին կտաներ իշխանություն, եւ եթե նա սխալվեր, հաջորդ անգամ ընդդիմություն դարձածը կտաներ նրան դուրս կմղար իշխանությունից, ինքը գար իշխանություն, այսինքն կուսակցությունները 30 տարվա ընթացքում իրանք վարկաբեկվել են որպես քաղաքական ուժ, պատճառը ընտրությունների կեղծելներ։ Սա առաջին պատճառն է, երկրորդ պատճառը գիտեք ինչի վերջո Հայաստանում վերջին հա 20 տարվա ընթացքում 20-30, ոչ 90 թվականից եթե հաշվենք, 30 տարվա ընթացքում Հայաստանից մոտ 1 միլիոն մարդ արտագաղթելիս, 1 միլիոն մարդ արտագաղթը դա ինտելեկտուալ բավականին մեծ հարված է հասցել հասարակության, այլ վերջո կուսակցությունները շարքային են, հիմա ինչպես ընդունված ասելով օգոստները չեն կարծում, չէ՞ որ կուսակցությունները պետք է ինտելեկտուալ մարդիկ հավաքեն, սա երկու պատճառն է, որ չի ձևավորվում, եւ երրորդ պատճառը դա ամեն դեպքում կուսակցությունները դա հասարակության արտահայտման ձևերից մեկն է, իսկ հասարակության տնտեսական պոտենցիալը, երբ որ դուք նայում եք, հա, ընդհանրապես եթե նայում եք այսօր հասարակական կառուցվածքը, ասենք մի քանի խոշոր ձեռնարկությունները, մանր մեջին բիզնեսը որպես այդպեսի չկա, դա իր հերթին է վնաս տալիս, ուրեմն այս գործընթացին, եւ բավականին այս երեքը ստրատեգիական տեսակետից բավականին մեծ վնաս են հասնում եւ ցույց են տալիս կուսակցությունների ձևավորման գործընթացը առաջ գնալ։ Նաեւ կան նաեւ բավականին սուբյեկտիվ պահեր։ Շատ դեպքերում մարդկանց թվում է, որ կուսակցություն ստեղծել այնքան հեշտ է, հավաքում ես համ կառավարության իստեի դալիճում մի հատ ժողով ես անցկացնում, բավականին լավ ելույթներ ես ունենում եւ դրանից հետո մամուլի տարբեր տաղավարներում սկսում ես հանդես գալ շփոթելով քեզ փորձագետների հետ։ Կուսակցություն ստեղծելը բավականին ֆինանսական միջոցառում է, դրա համար պետք է լավ գումար դնել, իդեպ միլիոնավոր դոլարների հասնող, եւ պետք է ինտելեկտուալ պոտենցիալ դնես, մենակ փողը շատ է ընդմա, եթե փող ունես կարող ես ամեն ինչ անել, չէ այդպես չէ։ Եվ մի այսպեսի հարց է, դուք մի արդյոք ասել եք, որ կառավարման համակարգը սպասարկում է Նիկոլ Փաշինյանին, այդ դեպքում ես գլխավոր անձնիշխանին, գլխավոր ինչ անձնիշխանին, այդ դեպքում ես ձեզ ինչպեսին կարող են լինել հաջորդ ընտրությունները, դժվար ասել, դա շատ դժվար ասել, թե հաջորդ ընտրությունը ինչպես է լինի։ Իսկ նկատել ենք իշխանությունը 90 թվականին ազատ արդար թափանցիկ ընտրությունը, տեսել ենք 91 թվականին նախագահական առաջին ընտրությունները ազատ արդար թափանցիկ ընտրությունները, բայց մի դրան հաջորդած 95 եւ 96 թվական ընտրությունները նույնպես տեսել ենք, այսինքն երբ որ դու առաջին անգամ ընտրվում ես ազատ արդար թափանցիկ ճանապարհով, դա դեռևս երաշխիք չի, որ հաջորդ ընտրություններում դու այդ նույն մեթոդը կպահպանես, հատկապես լավ իմանալով, որ դու այս կո կառավարման ընթացքում կատարել ես քայլեր, արդեն մարդկանց սկալանավորը եւալ են, եւ որոնք որ գալով քո նկատմամբ բավականին խիստ են վարվելու, այստեղ արդեն հարց կա, դու կգնաս ազատ արտադրապատիկ ընտրությունների իմանալով, որ դու կարող ես դուժես անգամ բանտարկվես կամ Հայաստանից հեռանաս, թե կփորձես անել այնպես ինչպես միշտ, դրա համար այս պայծառությամբ մենք չենք կարող ասել, սա մեկ, բայց կա նաեւ երկրորդ հարցը, ի վերջո երկրորդ հարցը լայն է, որ
Հայաստանի իշխանության ձևավորման գործընթացը միայն Հայաստանի ներքաղաքական գործընթացների արդյունք չէ, այլ բավականին ակտիվ է արտաքին քաղաքական գործոնը, լինի Ռուսաստան, Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, այն էլ Միացյալ Նահանգների նաև որ թևը, ասենք Տրամփի թևը, թե գլոբալիստ դեմոկրատների թևը, այսինքն ով կկարողանա ինչ ազդեցություն ունենալ, նաև Իրանը ինչ որ չափով, բայց հիմնականում այս երեքը իհարկե, թե ով որտեղ կիշի Եվրոմիությունն էլ գլոբալիստական թևը կիշի, թե ազգայնական թևը կիշի, դա էլ իրետ կապ ունի, այսինքն նրանք էլ իհարկե ազդեցություն ունեն, որտեղ Հայաստանը ինչու խաղաղ օվկիանոսյան կղզի չէ, ի վերջո Հայաստանը այնպիսի մի տարածքի շրջանում է, որը ունի Ղարաբաղյան կոնֆլիկտ, որը Թուրքիան հարավան երկիր է, Թուրքիա Սիրիա հարաբերությունները մենք գիտենք, վերջերս ընդհանրապես հա Ադրբեջանը խոսում է Թուրանես մեծ Թուրանի մասին, որի խանգարում են Զանգեզուրը, այսինքն կամ որոշակի գլոբալ խաղեր եւ Ղարաբաղի հարց այդտեղ իր դերակատարությունն, ինչպես նաեւ Ռուսաստան հարավային Կովկաս, Իրանի խնդիրը կա, որտեղ գիտեք Միացյալ Նահանգներ Իրան խնդիրներ կան բավականին, այսինքն այնպես չի, որ քես Հայաստանը միայն ինքը իր ուժերով իր ընտրությունը ձևավորելու Հայաստանը, ի վերջո դա Ռուսաստան չի, դա Չինաստան չի, դա չգիտեմ, հա, ասենք Ֆրանսիա չի եւ այլ այդ երկրներ չի, որտեղ ինքը ժողովուրդը միայն իր ուժերով ձևավորի իշխանությունը, անկան Ֆրանսիան որոշակի ազդեցություն ունենում են գլոբալիստական շրջանների, ի տարբերություն Ռուսաստանի եւ Չինաստանի։ Դրա համար այդ երկու հարցերի հանրագումարի արդյունքով մենք կարող ենք ասել հաջորդ ընտրությունների դեպ հերթական թե արտահերթ դեր պետք է այս պայտրությամբ դեռևս բարձր, թե ինչ ձևով կընթանա, խիստ բարդ գործընթաց է։ Շնորհակալություն ձեզ, պարոն Բադալյան, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք հաղթեխնոլոգ Արմեն Բադալյանի հետ։